Բարև ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է ազգային ժողովրդական Բևեռի քաղաքական խորհրդի անդամ Հայկ Մարտիրոսյան, բարև ձեզ պարոն Մարտիրոսյան։ Ես ձեզ բարի լուր ավետիս ունեմ հայտնելու, Հայաստանը երկաթուղի է ունենալու դեպի Ռուսաստան եւ մենք կարողանալու ենք գնալ Ռուսաստան երկաթուղով։ Այսօր Փաշինյանը ասաց դրա մասին։ Փաստորեն ստացվում է, որ մեր երազանքը եղել է երկաթուղի ունենալ դեպի Ռուսաստան եւ երազել ենք, որ պատերազմ լինի, պատերազմով պարտվենք, որպեսզի այդ երկաթուղին բացվի եւ Փաշինյանը գնա Ռուսաստան։ Այո։ Դե հիմա դուք հիշում եք, չգիտեմ դուք 90-ականներից առաջ հիշում եք թե ոչ, բայց ես գոնե իմ ավակ հարազատներից լսել եմ, որ կոշիկ տանողներ կային, չէ՞, Մոսկվա, կոշիկ, օղի։ Հիմա Փաշինյանը գուցե տրամաբանությամբ է նայում, թե ինչ էժանով կարող կոշիկ։ Կարծում եմ, այո, Փաշինյանը եւ իր օլիգարխները կարող են օգտվել այդ հնարավորությունից եւ կոշիկ եւ օղի տեղափոխել Ռուսաստան։ Իսկ ձեր համար ինչ հնարավորություն է տալի երկաթգիծը։ Սա ասենք ու անցնենք ներքաղաքական։ Ինձ համար որևէ հնարավորություն չի տալիս, որովհետեւ ես շահագրգռված եմ, որպիսի ընդհանրապես այն ուղիները, որոնք պատկերացնում է Փաշինյանը, այն կոմունիկացիաները, որոնք պատկերացնում է Փաշինյանը, երբևէ չբացվեն եւ երբևէ դրանք։ Ինչու՞ լավ չի որ երկիր կոմունիկացիաները բացեն։ Շատ լավ է, բայց նայած որ կողմից եւ ովքեր են դրա շահառուները լինելու։ Փաշինյանը այնպես է ներկայացնում։ Դե հիմա մենք այստեղից երկաթուղի դեպի ԱՄՆ չենք կարող ունենալ։ Չեն կարող ունենալ, կարող ենք ունենալ ավիագիծ։ Եվ ասեմ ձեզ, օդանավները ավելի պրակտիկ հեռահաղորդակցության միջոց են, քան գնացքները շատ լավ են կարճ տարածությունների վրա։ Բայց երկաթուղի Հայաստանը պետք է ունենա։ Հայաստանը պետք է ունենա երկաթուղի Իրանի հետ։ Հայաստանը պետք է ունենա հյուսիս-հարավ միջանցքը։ Բայց այնինչ խոսում է Փաշինյանը, դա ֆանտազմագորիա է, դա հանցավոր մի ծրագիր է, որը ըստ էության Ադրբեջանի ծրագիրն է, որը Փաշինյանը ներկայացնում է իբրև Հայաստանին ձեռնտու մի բան եւ հետնել տեսարաններ է սարքում, իբրև թե օյ ադրբեջանցիները չեն ուզում, բայց սա մեզ շատ պետքական է եւ պետք է ադրբեջանցիները։ Տեսեք, ադրբեջանցիները չէին ուզում գալ որոտան, մենք ստիպեցինք իրենց։ Մեր շահերից ելնելով, այո, ստիպեցինք, որ Փաշինյանի շահերից ելնելով, իշխանությունների շահերից ելնելով, ընդ որ մեզ ուզում եմ մի բան ֆիքսենք այդ մասով, դուք հիշում եք, ձեր հետ քննարկում ունեցել ենք այս մասին, երբ որ Փաշինյանը Էյվազդի Չայզամի հետ տեղանունները տվեց ադրբեջանական, եւ շատերս իրապես զարմացած ենք, թե ինչու անգամ եթե դու գիտես, որ դա Ադրբեջան է, դու չպետք է երկրի ղեկավարի դիրքերից այդպիսի հայտարարություն անես։ Ինձ համար գոնե դրա պատասխանը ես 3 առաջին օրը գտա, երբ որ իրանական ճնշումներին ի պատասխան Ադրբեջանի նախագահը ասաց Հայաստանի իշխանությունները բարձրագույն մակարդակով ասում են, որ դա ադրբեջանական տարածք է։ Դուք ինչ գործ ունեք, որ ասում եք դա հայկական է։ Դե ակնհայտ է, չէ, որ պայմանավորվածություն կա սրա եւ Ալիևի միջև ամեն ինչ տալու եւ հետնել դա լեգալիզացնելու, այսինքն նաեւ լեգիտիմացնելու լեգալիզացնելուն զուգահեռ, այսինքն ներկայացնելու ամենաբարձր մակարդակով որպես ադրբեջանական տարածք, սա լրջագույն հիմք է ապագայում, հիմա իհարկե նույնպես, բայց ապագայում արդեն դատական կարգով սրան մեղադրելու պետական եւ ազգային դավաճանության մեջ եւ դա անպայման լինելու է ժամանակի խնդիր է։ Տեսեք, ամբողջ համատեքստը անգամ այսօրվա on-line ԱՊՀ երկրների ղեկավարների գագաթնաժողովի տեքստը ինքնին ապացույց եւ լավագույն հավաստիք է այն բանի, որ պատերազմը պայմանավորված էր, որ հստակ ծրագիր էր, որ այս պատերազմում պարտությունը պայմանավորված էր սրա հետ, որպեսզի Հայաստանը պարտվի, որպեսզի իրականանան Ադրբեջանի եւ Թուրքիայի ծրագրերը։ Դուք չեք գտնի աշխարհում որևէ մեկ այլ դեպք, երբևէ գոնե արդի ժամանակների պատմության մեջ, վերջին 100-200 տարվա մեջ, որպեսզի թշնամի պետության ղեկավարը վեր կենա միևնույն հարթակում, հայտարարի, որ իր կողմից ջախջախված պետությունը գործել է հանցագործություններ, պատերազմական հանցագործություններ, ամենատարբեր բնույթի անթույլատրելի ակտեր, դրանով մեղադրելով Հայաստանի եւ դրանցում մեղադրելով Հայաստանին, եւ վեր կենա պարտված պետության ղեկավարը եւ ըստ էության իր լռությամբ համաձայնություն տա եւ վավերականացնի թշնամական պետության կատարածները։ Խոսքը այսօրվա, բայց այդպիսի բազմաթիվ օրինակներ մենք ունենք արդեն։ Այստեղ կարծում եմ, ես չգիտեմ մարդը ինչ աստիճանի ապուշ պիտի լինի, որպեսզի հստակորեն չտեսնի եւ անգամ կասկածի, թե կարող է վախենում է Փաշինյանը Ալիևից։ Գուցե թե նաև վախենում է, որովհետև այդ խոսակցությունները կան, չէ, որ Ալիևը հաստատ ունի այնպիսի փաստեր սրա վրա,
եւ այնպիսի լծակներ, որոնք բացահայտելու Ադրբեջանցիները պատերազմից առաջ շատ ուղիղ հակինազով հոդվածով դա ասել են, որ մենք ունենք սեպարատ բանակցությունների մասին էին գրել, ամենայն նշել էին, որ կան այլ փաստեր եւս։ Դրանից կարելի է ենթադրել, որ նախապատերազմական շրջանում եղել է պայմանավորվածություն, շատերը ենթադրում են, որ բացառված չէ, որ բնականաբար կաշառք է տրվել սրան, եւ այդ ենթադրությունները կարելի է բացատրել նրանով, որ Ադրբեջանը պատերազմի նախօրյակին հենց ձեր ասած հարթակի միջոցով իրենց փորձեց շանտաժի ենթարկել, ասելով թե այ հիմա պատերազմը սկսում ենք, եթե պայմանավորվածությունները չիրականացնես եւ չպարտվես, եթե հանկարծ ինչ որ այլ խաղ խաղաս, ամեն ինչ կհրապարակենք։ Այդպիսի ենթադրություններ կարելի է անել։ Դրանք իհարկե հետագայում, եթե համապատասխանում են իրականությանը, շատ-շատերի կարծիքով համապատասխանում են, եթե դիվանագիտորեն ձևակերպենք, դրանք իհարկե կբացահայտվեն։ Եվ նաև ես հիշում եմ, որ այդ սպառնալիքից հետո Փաշինյանն էլ ասաց կոնֆիդենցիալ գաղտնիքներ մի բացեք, հետո հարցազրույց տվեց հանրայինի, որը չհրապարակվեց, այսինքն ակնհայտ է, որ վախը կա։ Պարոն Մարտիրոսյան, գուցե ձեզ տարօրինակ թվա, որ ես այս հարցը ձեզ եմ տալու, ենթադրելով, որ նաև պատասխանը պետք է դրական լինի, բայց այնուամենայնիվ տամ ձեզ այդ հարցը։ Փաշինյանը Ռուսաստանի Դաշնության գործակալն է։ Արդեն պատասխանեցիք, իհարկե։ Ես հարցնում եմ ձեզ։ Բա որ Դաշնության։ Չգիտեմ, միշտ տարբեր կարծիքներ են եղել, բայց այնուամենայնիվ չկան, չէ, Բորիս, չկան։ Կա պրոպագանդա, դա ռուսական պրոպագանդան է, որը սրան ներկայացնում է որպես ամերիկյան արևմտյան գործակալ, իբրև թե արևմուտքի արած, իբրև թե գունավոր հեղափոխության արդյունքում եկավ, ինքը ռուսական պրոյեկտ է, ամբողջ քաղաքական դաշտի համոզմամբ եւ մասնագետների համոզմամբ եւ ռուսական շահերի գործակալ է, ես այդպես կձևակերպեի։ Որ այսպես խայտառակ կազմակերպված ընտրություններին արևմուտքը որևէ բացական գնահատական չտվեց։ Տեսեք, արևմուտքը փորձում է ամեն կերպ Հայաստանին օգնել եւ Հայաստանին փրկել։ Ես հիմա բացատրեմ մի քիչ հեռվից պետք է գամ, թույլ տվեք բացատրեմ։ Ամեն կերպ փորձում է Հայաստանին օգնել եւ Հայաստանին փրկել, հասկանալով թե ինչպիսի ռեժիմ է իշխում Հայաստանում եւ հասկանալով, որ Հայաստանը 100% Մոսկվայի վերահսկողության տակ է։ Դա անելու համար հայտնի ես բազմաթիվ անգամներ ասել եմ եւ շատ ինքն իրեն ճշմարտացի ապացուցած մոտեցում եւ գործելակերպ է։ Դու չես կարող անտագոնացնել, այսինքն դու չես կարող քեզ հետ թշնամացնել մեկին, որի վրա ուզում ես որոշակի ազդեցություն ունենալ, որի հետ եթե դու գործ ունենաս չքննադատելով եւ բարեկամության մթնոլորտում, ավելի շատ կարող ես նրան ստիպել անել քո արածները, քան եթե ամբողջությամբ քեզնից կտրես, գցես եւ նետես քո թշնամու գիրկը։ Արևմուտքը ստիպված է հաճախ Փաշինյանի հետ խոսել եւ չքննադատել այս կամ այն հանգամանքը, որպեսզի Փաշինյանը արդեն ամբողջությամբ ոտքով գլխով անմնացորդ չնետվի Ռուսաստանի։ Այսինքն դուք ընդունում եք, որ արևմուտքը ճշմարտության առաջ ուրանում է հանուն ինչ-որ նպատակ։ Չէ, այստեղ պրիմիտիվ չի կարելի դատել, ճշմարտության առաջ բան մենք Վատիկանում Պողոս Պետրոսի խորանի առջև չենք եւ ոչ էլ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, քաղաքականությունը դա բարդ գիտություն է, դա ընդհանրապես գիտություն է, որտեղ տգետները հայտնվում են եւ ավերներ են գործում, մենք տեսել ենք, բայց կան մեխանիզմներ, որոնք դարեր շարունակ կիրառվում են ամենատարբեր գերտերությունների եւ խաղացողների կողմից։ Ես հասկանում եմ, որ Հայաստանում կա մտայնություն, որ նստած դուրս են տալիս, թե բա տեսակ, բա ուր էր աշխարհը, բա ուր էին սրանք, բա ուր էին նրանք, ուր էին, իրենց տանն էին եւ չպիտի խառնվեին, որովհետեւ Հայաստանը թշնամու գաղութային։ Դուք ասում եք չպետք է խառնվեին, պարոն Մարտիրոսյան, բայց խառնվել են այնուամենայնիվ։ Բայց արևմուտքի Բայց այնուամենայնիվ չնայած Հայաստանի առնվազն ազդեցության գործակալ ինքը հրապարակային ընդունել է։ Ազդեցության գործակալ Դանիել Լեոնիսյանը հադրութում հետախուզությանը մասնակցել։ Ուզում եմ ձեզ հարցնել։ Ես կվերադառնամ իմ ասացին, բայց ուզում եմ ձեզ հարցնել, Բորիս։ Որտեղից եք վերցրել, որ Դանիել Լեոնիսյանը արևմուտքի ազդեցության գործակալ է։ Ինքը հրապարակային ասել է։ Ինչ է ասել։ Որ ես արևմուտքի։ Ինքը կարող է ասել, որ ինքը Բիլ Գեյթսի հորեղբոր տղան է, հետո։ Եվ այդպիսի բաներ կարծեմ ասում է։ Հիմա որտեղից եք վերցել, այսինքն ռոպագանդա է, չէ՞, պետք է ասել արևմուտքի գործակալ Դանիել Յոհաննիսյանը, հասկանալով որ Դանիել Յոհաննիսյանին դրական չեն վերաբերվում մարդիկ, չէ՞, եւ ասոցացնել արևմուտքի հետ։ Չէ, եթե Սորոսի փողերից է սնվում, իրոք ինքը հրապարակային ասում, ինքը արևմուտքի ինքը կարող է վաղը ասի, ես ասում եմ ձեզ, որ ինքը Կորեայի փոխնախագահի աղջկա ամուսինն է, հետո ինչ ասես կարող է ասել։ Դրանք ստուգելի կարող է, հա
դրանք ստուգելի փաստեր են։ Դե սա էլ է ստուգելի փաստ։ Ես ձեզ ասում եմ ինչու՞մ է կայանում նրա արևմուտքի գործակալն։ Հետո ես չեմ լսել ճիշտ ասած իր հայտարարություն։ Դանիել Իովաննիսյանը սպասարկում է ռուսական ազդեցության գործակալների եւ ռուսական գործակալների գաղափարական դաշտը իմ համոզմամբ, իմ անձնական համոզմամբ, ես չեմ պնդում դրա վրա, բայց այդպես է երևում։ Ես չեմ ուզում ասել ռուսական գործակալ է, ես ունեմ իմ կարծիքը, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Բայց Դանիել Իովաննիսյանը չեմ կարծում թե արժանի է մեր զրույցի այս Այդ եմ ասում, ուղղակի որ Հիմա վերադառնանք ասածին։ Վերադառնանք իմ նախորդ մտքին։ Ես կարծում եմ, որ չնայած նրան, որ Հայաստանը Ռուսաստանի գաղութ է, որ Հայաստանի իշխանությունները մերժել են արևմուտքի օգնությունը պատերազմի ընթացքում, այնուամենայնիվ արևմուտքը կատարել է մի բացառիկ բան իր թշնամու դաշնակցին, Ռուսաստանի դաշնակցին, որը դաշնակից էլ չի, ստրուկ է եւ Ռուսաստանի կողմից հալածվող է եւ գուցե նաեւ հենց այդ պատճառով արևմուտքը փորձել է փրկել Հայաստանը այս պատերազմի ընթացքում։ Եթե որոշ պրոպագանդիստներ նախկինների ճամբարներից կամ այդ ճամբարներին սպասարկող կարծում են, որ պիտի արևմուտքը զորքեր բերեր այստեղ եւ կռվեր հանուն Հայաստանի, ապա այդ ապուշությանը պետք է վերջ տալ, որովհետեւ եթե դու պաշտոնապես ռազմական դաշինքի մեջ ես Ռուսաստանի հետ, քեզ առաջարկում են զենք, օրինակ Բոլթոնի շուրթերով նախկինում, դու ասում ես ոչ թքած ունեմ ձեր զենքի վրա, Իսրայելը առաջարկում է իր զենքերը, դու ասում ես ոչ թքած ունեմ ձեր զենքերի վրա, գնում ես եւ առնում ես խոտան զենք Ռուսաստանից եւ կատարում ես Ռուսաստանի բոլոր հրամանները, Հորդանանից, եկեք ճիշտ ասենք։ Չէ, Հորդանանից ամենամեծ խոտան զենքը գնել է Հորդանանից մի զինատեսակ է գնվել։ Դե դրա հույսին ասում էին օդը փակ է։ Մի րոպե, դրա հույսին էին ասում օդը փակ է, բայց նախ եթե դուք կարծում եք, որ սրանք կարող էին մեկ ավտոմատ անգամ գնել այլ պետությունից առանց Ռուսաստանի թույլտվության, սխալվում եք երկրորդ հերթին։ Լուրջ խնդիր է եղել արկերի հետ, լուրջ խնդիր է եղել տարբեր ռազմամթերքների հետ եւ ընդհանրապես տորերը, բուկերը եւ այլն ովքեր էին արտադրում։ Ովքեր են այս 300 համակարգերը տվել Հայաստանին, ովքեր են որոնք խփվեցին, ովքեր են տվել ընդհանրապես Իսկանդերները Հայաստանին ամերիկյան Patriot համակարգն էլ եթե տանես բաց դաշտում դնես առանց GPS նավիգացիոն համակարգի, ովքեր են տվել Իսկանդերները Հայաստանին, ռուսները, ովքեր են վաճառել ինքնաթիռները առանց հրթիռային համակարգերի, ռուսները։ Այսինքն այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, մենք խոսում ենք ինչ որ օդային բաների մասին։ Արևմուտքը օգնել է Հայաստանին, շարունակում է օգնել Հայաստանին, հիմա առավել քան երբևէ, միաժամանակ արևմուտքը հասկանում է, որ ինքը պետք է երևութականորեն գոնե հարաբերությունների որոշակի մակարդակ պահի այս ռեժիմի հետ, աջակցություն ցույց տա Հայաստանին ռեժիմի միջոցով, որտեղ ռեժիմն է իշխում, կներեք, ժողովրդի մի մասը գնացել եւ ընտրել է այս ռեժիմը։ Որպեսզի մեծ մասը Համաձայն չեմ, մեծ մասը կարելի է շատ ձգելով պայմանականորեն ասել, եթե հաշվի առնենք նաև նախկին ռեժիմին ընտրելու հանգամանքը, այդտեղ մի քիչ թիվը մեծանում է, բայց էլի մեծ մասը չի գնացել ընտրության բորից, մեծ մասը քվեարկել են մահացածները, քվեարկել են արտագաղթածները, մենք դա բոլորս գիտենք։ Ես չգիտեմ ճիշտ ասած։ Դե հիմա այնպես չի, որ ես քվեաթերթիկներ եմ տեսել կամ բաներ եմ տեսել, ասելով գիտենք, պայմանականորեն ասում ենք, որ դա հայտնի է շատ շատերին եւ դա մի բան է, որը շատ ինչպես ձևակերպեմ, շատ իրական հանգամանքներ ունի։ Փաշինյանը ասում է, որ շատ կարևոր է հնարավորինս արագ ստորագրել խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ։ Սա ինչ է նշանակում, ինչ ակնկալիք ունեք այդ պայմանագրից։ Դե սա նշանակում է, որ Ադրբեջանը ասում է պիտի ստորագրենք խաղաղության պայմանագիր, այսպես կոչված խաղաղության անունը գեղեցիկ է հնչում, չէ՞, ուրիշ հարց, որ դա ցեղասպանության պայմանագիր է լինելու Հայաստանի բովանդակությամբ։ Բայց այդ անունով խափում է Փաշինյանը իր ամբողին, ժողովուրդը կարծում եմ այլևս չի խափվում, բայց այսպիսի բան կա, այդ մասին արդեն բազմաթիվ անգամներ ասել եմ, քիչ առաջ էլ ասեցի, մի բան, որ պետք է Ադրբեջանին սրան հանձնարարում են, ասում են ասա, որ սա քեզ է պետք եւ մենք ընդդիմանում ենք դրան, Բաքուն։ Եվ սա սկսում է ասել։ Ասում է մեզ պետք է խաղաղության պայմանագիր, բայց Ադրբեջանը դա հետաձգում է, Ադրբեջանը դա չի ստորագրում, մեզ պետք է խաղաղության պայմանագիր եւ այլն եւ այլն։
դա բանը պրիմիտիվ հիմար մարդկանց ուղղված ռոպագանդիստական քայլ է, որը շատ էֆեկտիվ է։ Գիտենք, թե ինչպիսի քայլեր են աշխատում Հայաստանում արդեն 3 տարի։ Եվ խաղաղության պայմանագիրը նշանակելու է Հայաստանի բոլոր սեփական իրավունքներից հրաժարում, այդ թվում նաև սեփական տարածքների նկատմամբ Հայաստանի Հանրապետության իրավական եւ օրինական եւ միջազգայինորեն ճանաչված, որոնք օկուպացված են Ադրբեջանի կողմից, որոնք օկուպացված են Թուրքիայի կողմից, դա նշանակում է Հայաստանի բերում անգամ ոչ խորհրդային Հայաստանի տարածքի տեսքի, այլ դրանից էլ փոքր, որը Հայաստանը դարձնում է անկենսունակ ոչ կենսունակ պետություն։ 1, երկրորդ հերթին պայմանագրից հետո պայմանագիրը ծառայելու է միայն Ադրբեջանի հաղթանակի վավերականացմանը Հայաստանի կողմից, որպեսզի այ հենց այդպես Ալիևը արդեն աշխարհին ասի, դուք ինչ եք ուզում, հայերը իրենք են ստորագրել, իրենք արդեն տվել են ամեն ինչ, իրենք ընդունում են, որ դա իրենցը չի։ Դրանից հետո կլինի երկրորդ առիթը, կստեղծեն ադրբեջանցիները եւ թուրքերը, կհարցակվեն, մնացածը կգրավեն, որովհետեւ արդեն այն մասը մարսել են եւ լեգալացրել են։ Սա մի բան է, որը կանգ չի առնելու, մի process է, որը կանգ չի առնելու։ Ստացվում է Փաշինյանն ու Ալիևը նույն կողմում են եւ խաղում են Հայաստանի դեմ։ Դուք դա նոր եք իմանում։ Եվ նոր չեմ զգում, բայց ես տեսնում եմ դրա դեմ ոչինչ չի արվում։ Մեծ հաշվով։ Դրա դեմ արվում է, դրա դեմ անում է միակ ուժը, որը անում է, ճիշտն ասած, ազգային ժողովրդարական բևեռն է։ Ինչ եք անում օրինակ։ Բան չենք անում, ինչ ենք անում, սուրճ ենք խմում փողոցում։ Չէ, Բորիս, ինչ է նշանակում ինչ եք անում, քաղաքական պայքար ենք վարում։ Հասկացա, բայց Փաշինյանը հիմա այդ խաղաղության պայմանագիրն էլ կստորագրի, դրանից հետո որևէ մեկի անելիքը, այսինքն դուք հավակնություններ, բաներ ունեք, հավակնություններ ունեք Բևերի նկատմամբ, Բևերը ինչ պիտի անի բացի նրանից ինչ անում է։ Ես բոլոր ամբողջ քաղաքական գործիքակազմը, որը կա, այսօր օգտագործում է միայն Բևերը։ Միայն Բևերն է այսօր, որը ակտիվ է։ Բա ուր են նախկինները, որոնք իբրև թե ընդդիմություն են հետում, խորհրդային ընդդիմություն։ Գեղեցիկ դահլիճներում իրավաբաններին շարում են, ինչ որ բաներ են խոսում իրավական համակարգի էրոզիայի մասին, չգիտեմ ինչերի մասին, հա, ճիշտ բաներ են ասում, հաճախ լավ բաներ են ասում, բայց ինչ են անում։ Ինչով են պայքարում այս ռեժիմի դեմ։ Այս ռեժիմի դեմ այսօր միակ պայքարողը, միակ ազգային ուժն է այսօր Հայաստանում։ Մնացած բոլորը խաղում են Մոսկվայի դուդուկի տակ, իսկ Մոսկվայի դուդուկը նվագում է մի երաժշտություն, համաձայն որի Փաշինյանը դեռևս պետք է մնա իշխանության։ Եվ դրա համար նախկինները դրսևորում են պասիվություն։ Նաև նախկինները իրենց ներկայությամբ դաշտում թույլ են տալիս, որպեսզի Փաշինյանը իր իշխանությունը երկարացնի, որովհետև կա մի ամբոխի մի հատված, ամբոխային մի հատված, որը բայց Էդմոն Մարուկյանի թեզերն է։ Թույլ տվեք ասեմ։ Բոլորը դուրս եկեք քաղաքականությունից, մենք գանք Ինձ Էդմոն Մարուկյանի հետ խնդրում եմ չհամեմատել, դա մեկ, երկրորդ հերթին ես ասեմ, թե ես ինչ թեզ եմ ասում։ Ես ասում եմ այն թեզը, որ մենք միակ ուժն ենք, որը պայքարում է, մնացածը չեն պայքարում, մնացածը կատարում են Մոսկվայի հրամանները։ Ես չգիտեմ Էդմոն Մարուկյանը ինչ է ասում։ Ասում է քաղաքական դաշտից բոլորը դուրս եկեք, մենք գանք կպայքարենք, բայց որ բոլորը դուրս գան, բարձր բոլոր ինչ որ Հիշում եք մարքսիստ Դավիթ Հակոբյան կար, նայել էր ինչ որ բաներ ասում։ Հիշում եք Արամ Կարապետյան կար, նայել էր ինչ որ բաներ ասում։ Այնքան մարդիկ այնքան բաներ են ասել Հայաստանում։ Հիմա ինչի եք ցիտում այլոց։ Այսօր միակ պայքարող ուժը Բևերն է։ Դուք ինչ եք ուզում դրանով ասել։ Բոլորն են պայքարում։ Մենք չենք ասում բոլորը դուրս եկեք, մենք ասում ենք բոլորը պետք է դուրս գան դաշտից, որովհետև բոլորը խաղում են, ապարում են նույն դուդուկի նվագի տակ։ Ոնց եք ստիպելու որ բոլորը դուրս գան։ Ինչ եք ստիպել բառը հատուկ շեշտադրությամբ կիրառում։ Ստիպելու ենք ժողովրդի ուժով։ Ժողովուրդը կուզի դուրս գան բոլոր դավադիր ուժերը ներողություն դաշտից դուրս կգան։ Ժողովուրդը կուզի ապրել, կուզի որ Հայաստանը կապրի։ Մենք կանգնած ենք առաջին շարքում, մենք ցույց ենք տալիս ուղին։ Մենք ունենք օրակարգ, մենք միակն ենք, որը ունի հստակ գաղափարախոսություն, որը հստակ գաղափարներ եւ ուղիներ է առաջարկում։ Աշոտ քանի անդամ ունի պարոն Մարտիրոսյան։ Ես ձեզ որևէ թիվ չեմ ասելու բնականաբար, հասկանում եմ հարցի պրովոկացիոն բնույթը որից։ Ես ուզում հասկանալ թե Հայաստանում քանի հոգի կան, որ դավադիր ուժերի անդամ չեն։ Շատ։ Հավատացեք եւ շատանում են ամեն օր։ Ժողովրդի մասին չի խոսքը։ Մարդիկ, որոնք առաջնորդում են այդ կառույցը, ովքեր են։ Կառույցը առաջնորդում է խորհուրդը բաղկացած է 10 հոգուց։ Լավ, կազմակերպչական աշխատանքներ, ով է քաղաքական թիմը։ 10 հոգին, քաղաքական թիմի կորիզն է, քաղաքական թիմը առավել լայն եւ առավել մեծ է։ Քանի հոգի։ Շատ են։
Մենք չենք հաշվում, մենք շատ ենք։ Ես ուզում եմ հասկանալ, թե քանիսը KGB-ի agent չեն եւ դավադիր ուժերի մաս չեն։ Որևէ Հայաստանում։ Ես ինձ էլ դուրս չեմ։ Խորհրդից որևէ մեկը KGB-ի agent չի հաստատ եւ որևէ agent չի հաստատ։ Ես չեմ բացառում, որ ինչ որ Չէ, կամ որ դուք ասում եք միակ մեծ կազմակերպության մի րոպե ավարտեմ ինքս, որ ինչ որ ԱԺԲ-ն է, որ մեծ կազմակերպության ինչ որ անկյունում ինչ որ մեկին ներդրած կլինեն, որպեսզի Ձեզ այդ վտանգը չի ներսից ինֆորմացիա տանի, ինչու։ դուք շատ մեծ չեք։ Ձեզ Բորիս։ Մենք բավական մեծ ենք այլևս։ Հարցս նրանում է, ես ամենևին այստեղ հեգնանք բան չեմ դնում, հա, ուզում եմ հասկանալ, ձեր համար դուք բոլորին դավադիր ուժ եք համարում, Էդմոն Մարուկյանին, Ռոբերտ Մարուկյանին չեմ ասել դավադիր ուժ։ Մարուկյանը կարծեմ հիմա ուժել չի իր կուսակցությունը։ Դե ինքը շարունակում է պնդել, որ ուժ է։ Ես ուզում եմ հասկանալ, թե ովքեր են այն մարդիկ, որոնք դավադիր ուժերի մաս չեն կազմում, եւ դուք ում վրա եք հենվում, քաղաքական իմաստով։ Եվ իշխանության գալու դեպքում ասենք ովքեր են լինելու կառավարության անդամներ, ովքեր են լինելու։ Լավ հարցեր։ Բևերը եւ միայն Բևերը դավադիր ուժ չի, Բևերը եւ միայն Բևերը գործակալական ուժ չի։ Ինչքան էլ որ մեզ մեղադրեն արևմուտքի շահերի գործակալ լինելու մեջ, դա ծայրահեղապուշություն է։ Այո, Հայաստանի եւ արևմուտքի շահերը, հայ ժողովրդի եւ արևմուտքի ժողովրդի շահերը ամբողջությամբ համընկնում են հիմա եւ անգամ արևելյան մի շարք պետությունների եւ արևելյան մի շարք ժողովրդների շահերը համընկնում են։ Բոլոր արևմտյան պետությունների շահերը։ Արևմտյան պետությունների գերակշիռ մեծամասնության, այսինքն կարելի է այստեղ խոսել հավաքական արևմուտքի մաս։ Որտեղ Թուրքիան էլ է արևմուտք։ Ով ասեց։ Աշխարհագրորեն։ Ինչ եք ասում։ Այո։ Դա նորություն է ինձ համար։ Ես գիտեմ, որ Կոստանդնուպոլսի կեսն է արևմուտքում, այն էլ մեզանից արևմուտք Թուրքիան է։ Այն էլ աշխարհագրորեն, մեզանից արևմուտք, բայց արևմուտքը նախ եւ առաջ քաղաքակրթական հասկացություն է, տնտեսական քաղաքական հասկացություն է, մշակութային հասկացություն է եւ հետո միայն աշխարհագրական վաղուց։ Հիմա կառավարության, ովքեր են կազմելու կառավարություն եւ իշխանություն, Բևերը բազմաթիվ անգամներ հայտարարել է, որ լինելու է անցումային կառավարություն, որովհետեւ մենք ժողովրդավարական ուժ ենք եւ մենք իշխանության զավթում չենք իրականացնելու։ Անցումային կառավարության եւ այն մասին, թե ովքեր են ընդգրկվելու թե անցումային կառավարությունում եւ թե ընդհանրապես հաջորդ կառավարությունում, այդ մասին խոսվելու է հոկտեմբերի 15-ի հանրահավաքին եւ սկզբունքների մասին հայտարարվելու է հանրահավաքին։ Երբ է լինելու է մեծ process-ը ձեր կողմից, որ նկատելի լինի, որ կոնկրետ Փաշինյանի հեռացման արդեն լուրջ գործընթաց է գնում։ Լուրջ գործընթացը սկսվել է հոկտեմբերի 1-ին, բայց պիտի հասկանանք, որ Բևերը դա քաղաքական կառույց է ընդհանրապես։ Դա բանակ չէ, դա գլխաշտաբ չէ, դա կառավարություն չէ, դա իշխանություն չէ եւ դա օտարերկրյա պետություն չէ, տեղական պետություն չէ, այսինքն տեղի պետությունը չէ, դա քաղաքական կառույց է։ Քաղաքական կառույցը կարող է անել մինչեւ որոշակի կետ։ Ընդհանուր առմամբ քաղաքական կառույցին պետք է հետևի ժողովուրդը կամ ժողովրդական լայն զանգվածներ։ Երբ որ կտեսնեք ժողովրդական լայն զանգվածներ փողոցներում, երբ մարդիկ կոմայից կարթնանան, այն ժամանակ խոսենք նրա մասին, որ իշխանությունը հասկանալի կլինի, օրինակ որ ժողովուրդը կոմայից չի արթնանում։ Ասեք ժողովուրդ, մենք մեր պայքարը տարանք, ներողություն, դուք մեզ չեք հասկանում, մենք այլևս անելիք չունենք։ Երբ լինի այն, ինչ այս ռեժիմի պլանավորածն է, այսինքն այս շենքում, որտեղ դուք հարցազրույց եք վերցնում, ձեզ հետ միասին կամ ձեզ շենքից հանելով լինի թուրքական գրասենյակ։ Եվ կամ երբ օպերայի բակում կայանված լինեն թուրքական ռազմական մեքենաներ եւ դա ռազմական մեքենաներ չլինող բան են։ Ինչի եք ասում։ Հավանական չեն, որ իրենք այդպես։ Տնտեսապես հավանական է 1 տարի, 1.5 տարի առաջ, քանի հոգու էր հավանական թվում, որ Շուշին կլինի ադրբեջանական։ Ընդհանրապես որ Հայաստանը կործանված կլինի։ Սուր էր կախված։ Բայց ով էր, ես 2016 թվականին երկու հոգուց մեկն էի, մեկը ես, մյուսը Արա Պապյանը, որոնք պնդում էին, որ պատերազմ լինելու է, այն անխուսափելի է։ Ով էր, ինձ գիտեք ինչքան էին հալածում եւ հարձակվում։ Ով էր դեռևս 16 թվականին, ով էր կարծում, որ լինելու է պատերազմ։ Սիրիայում ով էր կարծում, որ Հալեբ քաղաքը գրեթե հավասարվելու է հողի քաղաքացիական պատերազմի ժամանակ, սա 20 տարի առաջ։ Ոչ ոք։ Այնպես որ մի ասեք անհավանական է, որևէ մեկը չէր կարծում եւ չէր կարող հավատալ, որ Հայաստանի ղեկին կարող է լինել մեկը, որի բոլոր գործողությունները եւ բոլոր խոսքերը
կարող են բխել Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերից։ Պարոն Արտուրյան, որ դուք եք Հայաստանը փորձում տանել դեպի սիրիականացում, դուք եք այստեղ արևմտյան զորքեր եք հրավիրում։ Ինչ եք ասում։ Հայաստան դարձել է, կներեք, Հայաստան դարձել է ձեր Փաշինյանի, ասենք Քոչարյանի, Սերժ Սարգսյանի քաղաքական ուժերի ձեռքը պոլիգոն։ Դուք այստեղ հրավիրում եք տարբեր ուժեր, որ իրենց ուժերը չափեն։ Ցնցող բան եք ասում, տարբեր ուժեր հրավիրում ենք եւ փորձում ենք տանել սիրիականացման ուղով, մենք ենք Ռուսաստանին հրավիրում, որես։ Չէ, դուք արևմուտքին եք հրավիրում, իրենք Ռուսաստան։ Լավ ենք անում, արևմուտքին ենք հրավիրում, բաղում հրավիրում։ Սիրիան ինչպես դարձավ, Հալեպը ինչպես։ Արևմուտքին հրավիրեցին։ Այդ թվում նաև այո, Սիրիայի ազատ բանակը։ Սիրիայի ազատ բանակը արևմուտքին հրավիրեց։ Հրավիրեց, քրդերը հրավիրեցին արևմուտքին։ Դուք քրդերի դեմ բան ունեք։ Ես քրդերի դեմ բան չունեմ, որպես Սիրիայի քաղաքացի կարող էի ունենալ, այսպես չէ։ Ուրեմն ասեմ ձեզ Սիրիայում ինչ եղավ, ասեմ ձեզ Հայաստանում ինչ է տեղի ունենում եւ մենք ինչ ենք անում, բայց պիտի խնդրեմ որ չընդհատեք։ Սիրիայում տեղի ունեցավ ապստամբություն, սիրիական կառավարությունը հակառակորդեր արևմուտքին, փորձում էր որոշակի հարաբերություններ հաստատել, բայց արևմուտքը հնարավորություն տեսավ փոխելու։ Սկսեց սատարել այն ուժերին, որոնց համարեց, որ մասնարարպես Օբամայի վարչակազմը համարեց, որ նրանք կարող են իշխանության փոփոխություն բերել եւ Թունիսյան սցենար իրականանա, հենց որ տեսյան Թունիսյան սցենարը հնարավոր չէ եւ երկիրը կարող է վերածվել ահաբեկչական կազմակերպության կողմից կառավարվող տարածքի, ինչը կարճ ժամանակով տեղի ունեցավ իսլամական պետության աճին զուգահեռ, Միացյալ Նահանգները նախագահ Օբամայի վարչակազմի գլխավորությամբ անմիջապես դադարեցրեց յուրաքանչյուր աջակցություն այսպես կոչված ապստամբներին իշխանության դեմ եւ ընդհակառակը սկսեց արդեն ջարդել ահաբեկչական կազմավորումներին։ Հիմա ռուսական ռոպագանդան այդ պատերազմը ինչպես է ներկայացնում բոլորովին ուրիշ պատմություն է։ Իհարկե ձեր պատմած հիմա եթե թույլ տաք ասեմ, ես սցենարով հասկանում եմ։ Չէ, խնդրեցի որ բան չանեք, այսինքն հիմա այստեղ ինչ է, մենք բանն ենք, հա, Սիրիայի իսլամիստ ապստամբներն ենք, Հայաստանի համարժեք, հա, ինչ է։ Հիմա իսլամիստ չեք, բայց ապստամբ եք։ Իսկ ապստամբը վատ բան է։ Վատ բան չէ։ Ապստամբը, եթե դու չի սպասարկում դրսի։ Եթե դու իհարկե դրսի ուժերին սպասարկող ապստամբը լավ բան չի, բայց ով է ասում, որ դրսի ուժերին պետք է սպասարկել։ Ապստամբությունը նախ եւ առաջ ունի մի նպատակ՝ ազատագրել սեփական երկիրը։ Եւ այո, սա ազգային ազատագրական պայքար է։ Մենք հրավիրում ենք արևմուտքին գալ եւ սատարել Հայաստանին դիվանագիտորեն ազգային ազատագրական պայքար հանրահավաքներ։ Ավարտեմ միտքս գալ եւ սատարել Հայաստանի եւ աջակցել Հայաստանի քաղաքականորեն եւ ռազմականորեն, որովհետեւ այլ ճանապարհ չկա, Հայաստանը չի կարող այս վիճակից դուրս գալ առանց արտաքին օգնության։ Ռուսաստանը օգնում է մեր թշնամուն։ Մեզ մնում է դիմել արևմուտքի աջակցությանը, չկա այլ ճանապարհ։ Այո, տեսել ենք ազգային ազատագրական պայքար հանրահավաքներով, բոլոր ազգային ազատագրական պայքարները ներողություն սկսում են հանրահավաքներով։ Ազգային ազատագրական պայքարի փորձ ոչ հանրահավաքային ֆորմատով, թեև դա կոչված էր հանրահավաքներ ծնելու, տեղի ունեցավ 2016 թվականին Խորենացու փողոցում ՊՊՑ գնդի գրավման գործողության միջոցով, դա ապստամբություն էր ազգային ազատագրական պայքարի փուլեր, որը ժողովրդին մանիպուլացնելով եւ խաբելով իշխանությունները սկսեցին ներկայացնել որպես ահաբեկչական ակտ, թեև երբևէ որևէ քրեական մեղադրանք ահաբեկչության չառաջադրվեց, արևմուտքը չճանաչեց ահաբեկչություն, հետեւաբար կյանքը ցույց տվեց, որ քաղաքական լուրջ մեծ ուժի համար այդ ճանապարհը Հայաստանում փակ է։ Հիմա ազգային ժողովրդարական բևեռ կա, որը համատաբար վերջերս ստեղծված կառույց է, որի մեջ մտնում է նաև Սասնածռեր կուսակցությունը, որը վարում է զուտ քաղաքական պայքար եւ այո հանրահավաքներով փորձում է գեներացնել ազգային ազատագրական շարժում։ Իսկ այլ ինչ մեխանիզմներ կան, Բորիս, հուշեք իմանանք։ Ասեք, ես դեմ չեմ, որ դուք հենց այդ ճանապարհով հեռացնեք Փաշինյանին, միայն թե հեռացնեք։ Բայց հարցը սա այլ բան է։ Եթե դուք մեզ միանաք, մենք ավելի մեծ լծակներ կունենանք այդ սուրբ գործում։ Ինչպես է կոչվում ձեր կայքը։ Պոլիտիկան։ Եվ քաղաքականությամբ չեք զբաղվում։ Կանչում են, որպեսզի իրենց քաղաքականությունը ներկայացնենք հանրությանը։ Եվ դուք քաղաքականությամբ չեք զբաղվում։ Եվ այստեղ հարցը այլ բան իմաստն է, որ դուք եւս նպաստում եք Հայաստանի սիրիականացմանը, ընդհանրապես սա է։ Ես չի ասում։ Դուք մանիպուլատիվ բաներ եք ասում, գեղեցիկ փաթեթավորում եք եւ ուզում եք սահեցնել եւ անցկացնել։ Ոչ, Բորիս, մենք չենք նպաստում Հայաստանի սիրիականացմանը։ Մենք նպաստում ենք եւ աշխատում ենք Հայաստանի ազատագրման ուղղությամբ։ Սիրիան բոլորովին ուրիշ պատմություն է, հանգիստ ողեք Սիրիան։
Բայց այնտեղ էլ աշխարհակաղակական շահերը բախվեցին։ Ամեն տեղ աշխարհակաղակական շահերը բախվում են, Բորիս։ Զենքի ուժով։ Զենքի ուժով շատ տեղերում են բախվում։ Դա չի նշանակում, որ ամենտեղ սիրիականացում է գնում։ Սիրիականացումը դա հատուկ process է, որը Հայաստանին բնորոշ չէ եւ Հայաստանում չի կարող լինել։ Սիրիականացում ասելով ես ես բացատրեմ դուք ինչ եք։ Դուք կարծում եք կներեք։ Սիրիականացումը առանձին կրոնական աղանդների, էթնոսների, առանձին խմբերի, առանձին պետությունների մասնակցությամբ պրոքսի պատերազմի վարումն է մի երկրի տարածքում։ Այդպիսի սցենար Հայաստանում անհնար է։ Դրան 5 պակաս է։ Իրանն է 5 պակաս է, չէ, 5 պակաս է, որովհետև Հայաստանում ըստ էության ստեղծվել է թուրքական ուժ եւ Հայաստանը կառավարում է թուրքական ուժը եւ Հայաստանում կան հայրենասեր մարդիկ, որոնք ունեն պրոարևմտյան ուղղվածություն։ Մերենք ռուսական են թե թուրքական։ Թուրք-ռուսական։ Ռուսները շնորհակալություն հուշելու համար, ռուսները միջնորդներ են, բայց ռուսներ թե թուրքեր տարբերություն չկա հիմա։ Հիմա ես ինչու եմ ասում, դուք ասում եք մենք սիրիական սցենարիցներ ենք, բայց օրինակ ինչով են տարբերվում մոլի նիկոլականները իսլամիստ ահաբեկիչներից ձեր համար։ Իրենց գաղափարներով, ձեր նկատմամբ ատելությամբ, կամ քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ։ Երկուսն էլ ապուշ են, ինչ ասեմ, ինչ եք ուզում։ Դե այսինքն մոտ ենք սիրիական սցենարին։ Չէ, սիրիական սցենարը դա քաղաքական մոդել եւ մեխանիզմ է, դուք խոսում եք ապուշների ինչ որ հոտի մասին։ Որոնք պատրաստ են սպանել իրենց ընդդիմախոսներին։ Ասում եմ ձեզ, դուք խոսում եք այդ թվում եւ մեզ, այո, դուք խոսում եք ապուշների հոտի մասին, որը մեծ թիվ չի կազմում։ Դա մեծ Պաշտոնական տվյալները այլ բան են ասում։ Որ տվյալները։ Պաշտոնական։ Պաշտոնական տվյալները ասում է, որ Հայաստանում ինչ։ Որ Հայաստանում Նիկոլ է ընտրում հանրության 54%-ը։ Նիկոլ ընտրել է մի բան է, դուք խոսում եք Նիկոլին ֆանատիկորեն, Նիկոլի համար պատերազմից հետո դուք խոսեցիք Նիկոլի հանուն սպանության ընդունակ մարդկանց մասին։ 54%-ին գնացեք եւ Նիկոլին քննադատեք, տեսեք։ Չէ, տարբերություն կա Նիկոլին ընտրածների միջև եւ նրանց միջև, ովքեր պատրաստ են։ Շատ մեծ է տարբերությունը։ Չեք թողում ավարտեմ։ Նիկոլին ընտրածների եւ Նիկոլի համար, Նիկոլի հանուն մարդ սպանելու ընդունակների միջև մեծ տարբերություն կա։ Անկամ մարդ սպանելու մասին չի խոսք։ Ես իրենց աղանդ եմ համարում։ Այդ աղանդը, որը թանկացում է, այսօրվա թանկացումը կապում է, այսօրվա թանկացումը կապում է, ասենք Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Իրենք վտանգավոր աղանդ են ընդ։ Այսօրվա թանկացումը կապ ունի Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Իհարկե կապ ունի, որտեղ ամեն ինչ շղթայական ռեակցիա ունի։ Բայց այսօր մեկ ընտրող ավելացավ։ Բայց այսօրվա չէ, Բորիս, բաներ էժան մանիպուլյացիաներ մի արեք, չեմ ուզում այդ էժանացնենք էլի զրույցը։ Բայց այդ թանկացումների պատասխանատուն եւ ամենագլխավոր մեղավորը Նիկոլ Փաշինյանն է եւ չի կարելի այսօրվա իրադարձությունների համար ամբողջությամբ մեղադրել նախկիներին։ Նախկիները անպայման մեղավոր են նրանում, իմիջիալոց Նիկոլ Փաշինյանը ում քաղաքական ծնունդն է, եթե կարծում եք նախկիներին չի սխալվում եք։ Եղավ չէ Միքայել Մինասյանի տեսանյութերը եղան, որտեղ Մինասյանը ասում էր, որ իրենք են ըստ էության ծնել քաղաքականապես Նիկոլ Փաշինյանին։ Ձևակերպեմ, այսօր ես հյուրերից մեկը եւ նախկին այլ հյուրեր պնդում են, որ դա Սերժ Սարգսյանի հետ պլանավորված process էր 18-ին Փաշինյանին իշխանության բերելը։ Ոչ, դա process էր Սերժ Սարգսյանին հեռացնելու իշխանությունից, որովհետև բավարար վստահություն չկար Սերժ Սարգսյանի նկատմամբ Մոսկվայի կողմից, Սերժ Սարգսյանը շատ թեթև սիրախաղերի մեջ էր Արևմուտքի հետ եւ ցավսրտից Սերժ Սարգսյանը դրանից դասեր չքաղեց, եթե դասեր քաղեր, հիմա Սերժ Սարգսյանը կլներ ամենաազգայնական վերափոխված գործիչը դարձի եկած եւ ապաշխարած, բայց Սերժ Սարգսյանը դարձյալ նետվում է դեպի Մոսկվա, բայց թողենք մի կողմ Սերժ Սարգսյանը քաղաքական գործընկեր չի Հայաստանում։ Դա ձեր կարծիքը։ Իմ կարծիքը ճիշտ է, Բորիս։ Շատ չփորձենք այսպես այդ թեման արծարծել։ Դա process էր եւ Նիկոլ Փաշինյանը process-ի մաս էր, որը պլանավորված էր Մոսկվայի կողմից։ Ես ինքս եղել եմ այդ չհեղափոխության առաջին շարքերում եւ չեմ իմացել այս մասին, խաբված եմ եղել, բայց ես առաջինն էի, որը հասկացավ ինչ է կատարում եւ առաջինն էի, որը դարձավ ընդդիմադիր, որին Նիկոլը հրահանգեց որին ի պատասխան Նիկոլը հրահանգեց իր ամբոխներին դա մեկնաբանել որպես ճակերտների մեջ աբիժնիկություն, հիմար բան։ Ուղիղ գրեց իր Facebook-ում։ Ուղիղ գրեց Facebook-ում, վարչապետ լինելով ուղիղ գրեց, այո, եւ դրանով հրահանգ իջեցրեց։ Շնորհակալ եմ, պարոն։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եմ Հայկ Մարտիրոսյանի հետ, տեսություն կհանդիպենք։